Պարոն Կարապետյան, սպանդանոցների հետ կապված կարծիքներ կան, որ այն ոչ թե վախենք արդյունքն համաձայն է ամենը հարկային մուտքեր ապահովելու։ Ինչ կարծիք ունեք դուք։ Մենք այդ հարցը արդեն մոտավորապես 2 շաբաթ է քննարկում ենք տարբեր խմբերի հետ։ Ուզում ենք հասկանալ եւ գյուղացիների դիրքորոշումը, եւ մսագործների, եւ սպանդանոցների, եւ նախարարության, եւ մեր քննարկումների արդյունքներն էլ ներկայացնում էինք անընդհատ կառավարությանը, եւ ողջունում ենք կառավարության դիրքորոշումը, որոշակի ժամկետով հետաձգելու որոշման կայացումը սպանդանոցային մորթի անցնելու, որովհետև սպանդանոցները համաչափ բաշխված չեն Հայաստանի տարածքում եւ շատ հաճախ մարդիկ խնդիր են ունենալու մորթվող միսը այդ տարածության վրա տեղափոխելու հետ կապված, գումարած դրան, քանի որ մսագործները նույնպես այս ամբողջ գործընթացի մաս են, իրենք նույնպես պետք է հնարավորություն ունենան մնալ իրենց բիզնեսի մեջ։ Եվ այդ պատճառով մինչև փետրվարի 6-ը կառավարությունը կներկայացնի աջակցման գործիքներ, որով մսագործները կկարողանան իրենք հիմնել իրենց փոքր սպանդանոցները կամ շարժական սպանդանոցները, եւ մենք կունենանք ավելի մրցակցային իրավիճակ, մենք կունենանք տասնյակ կամ հարյուրավոր ընկերություններ, ովքեր մասնակցում են այս գործընթացին, որը նաեւ կնպաստի եւ կազմակերպած գործը կատարելուն, եւ որպեսի գնային ճնշումներ չլինեն շուկայի վրա։ Մենք ֆերմերներին էլ պետք է բաժանենք մի քանի խմբի, կան փոքր անասնապահությամբ զբաղվող փոքր գյուղացիական տնտեսություններ, ովքեր ունեն ենթադրենք մինչև 10 գլուխ անասուն։ Մեր հիմնական մտահոգությունն այն է, որ այս մարդիկ չտուժեն այս գործընթացի արդյունքում, այսինքն մեր հիմնական նպատակը սննդամթերքի անվտանգությունն է, բայց պետք է նաև վստահ լինենք, որ մոտ 50,000 գյուղացիական տնտեսություններ չեն տուժելու դրանից։ Այն նախագիծը, որը կառավարությունը կներկայացնի աջակցության, հենց դրան է միտված լինելու, և մյուս տարբերակում մենք պետք է նաև հետևենք ինչպիսին է մեծ ֆերմերների վարքագիծը։ Մեծ ֆերմերները ավելի շատ հակված են իրենց սպանդանոցը կառուցելու, իրենց սեփական սպանդանոցը, որտեղ իրենց անասունների մորթը կիրականացնեն։ Պարոն Կարապետյան, հիմա Լուսավոր Հայաստանի և Բարգավաճի կողմից իշխողների նկատմամբ և երկուստ է կարելի ասել չակերտավոր փոխհրաձգությունը, դուք ինչպես եք գնահատում, երբ խոսվում էր, որ նոր որակի խորհրդարան է լինելու, հիմա տեսնում ենք, որ ԵՊՄ-ն իրավիճակը այսպես շատ է դուրս գալիս հնարավոր սահմաններից, քաղաքական բանավեճի, դուք ինչ տեսակ եք ունեք սրա շուրջ։ Ես շատ եմ ցավում այդ իրավիճակի հետ կապված։ Եթե այսօրը կամ երեկը եթե վերելուցենք, ինչ է կատարվում օրվա սկզբում, երբ որ մենք քվեարկում ենք, և հետո երբ որ մենք սկսում ենք իրական աշխատանքը, ասենք նոր օրինագծերը, որ քննարկում էինք, տեղի էր ունենում իրական քննարկում, հարցերին վերաբերում էինք և պրակտիկ տեսանկյունից, և քաղաքականության, և նաև ազգային, փիլիսոփայական տեսանկյունից, այսինքն այս առումով շատ հաճելի է խորհրդարանում աշխատելը, բայց պետք է աշխատենք քաղաքական բեմականացումների մասը հնարավորինս կրճատել։ Ես հասկանում եմ, որ քաղաքական ուժեր են, նաև խնդիր ունեն հանրության մեջ երևալու, և հնարավոր է և կազմակերպել նմանօրինակ իրավիճակներ, բայց ես հուսով եմ, որ դրանց թիվը և դրանց ուժը չի ծածկվի, որպես խորհրդարանի իրական առաքելության մեջ մնա։ Հեղինակներն ովքեր են ձեզ, և հիմնական նպատակը որն է։ Հաճախ դա տեղի է ունենում սպոնտան, ուղղակի մարդիկ չեն կարողանում զսպել իրենց էմոցիաները տարբեր թեմաների քննարկման ժամանակ։ Սա շատ տարբեր մարդիկ, տարբեր իրավիճակներում, բայց հնարավոր են ցավոք, որ դա նաև լինի պլանավորված, ուղղակի քաղաքական դիվիդենդներ շահելու համար։ Հաջողվի՞ է ձեզ։ Մենք ամեն գնով կաշխատենք, որպեսի քաղաքական գործընթացը, օրինաստեղծ գործընթացը մշտապես լինի ազգային ժողովի հիմքային առաքելությունը։ Մենք ունենք օրենսդրությունը մշակված արդեն, որը բավականաչափ խիստ է,
հետաքրքրությամբ կիրառման հարցն է, որին մենք պետք է ավելի ուշադիր լինենք։ Ես կարծում եմ, որ տեսչությունը բավարար կամք ունի բավականաչափ լավ վերահսկողություն իրականացնելու։ Հիմա տեսակ, որ մենք նմանօրինակ վերահսկողությունը 6 ամսով հետաձգում ենք, բայց սա չի նշանակում, որ տեսչությունը անգործել լինելու։ Ամեն դեպքում հիվանդությունների համաճարակների տարածումը նաև մսի միջոցով դրանց տարածումը միանշանակ պետք է կանխի։ Այս գործընթացը սկսվել է 3 տարի առաջ, դեռ 2015 թվականին է մշակվել սպանդանոցային մորթի ռազմավարությունը, սպանդանոցներում անասունների մորթը կազմակերպելու ռազմավարությունը, և ունեցել է որոշակի ժամանակացույց ներդրման։ Այս ժամանակացույցը, դրա կիրառման ժամանակացույցը 3 անգամ հետաձգվել է, ցավոք մենք հիմա 4-րդ անգամ ենք դա հետաձգում, հաշվի առնելով, որ դեռևս տնտեսությունը պատրաստ չէ, բայց կարծում եմ, որ մսագործների և գյուղացիների համար այս վերջին օրերի իրադարձությունները լավ ազդակ են, որ 6 ամիս ժամանակ ունենք վերջնական անցնելու հանրության առողջության համար ավելի ապահով սննդամթերք ապահովելու պրոցեսին։ Սա այս գործընթացի հիմնական նպատակն է։ Որպեսի, քանի որ մենք գտնում ենք, որ ոլորտը չպետք է մոնոպոլիզացվի և մի քանի սպանդանոցներ չպետք է կարողանան Հայաստանում գին թելադրել, դա է պատճառը, որ մենք աջակցելու ենք և աջակցում ենք, որպեսի հիմնվեն նաև փոքր և շարժական սպանդանոցներ։